Հայրենիք ծննդավայրգնալ ու զգված արցախցիներն են Ֆրանսիայի դեսպանատան մոտը եկել, որ ասեն պաշտոնական Ֆրանսիան կոչ հորդորների ձալ պետք է պատժամիջոցներ կիրառի Ադրբեջանի դեմ, մի երկիր, որ քաղաքակիրթ աշխարհի աչքի առաջ էթնիկ զտման և ցեղասպան քաղաքականություն է իրականացնում Արցախում։ Ֆրանսիայից պահանջելով որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի անդամ պետություն, որտի դնել Արցախի ինքնորոշման իրավունքի իրացման հարցը։ 3 տասնամյակ շարունակ Ֆրանսիան գործում և անմիջական մասնակցություն է ունեցել Արցախի Հանրապետության կայացման ճանապարհին, ժողովրդավարական պետությունների մոդելին բնորոշ պետական ինստիտուտների կայացմամբ։ Արցախից բռնի տեղահանվածները տարակուսած են, ինչպես կարող է դահճի արյունոտ ձեռքը հանկարծ ու աջակից դառնալ, չեն հավատում Ադրբեջանի մարդասիրությանը, մի երկիր, որտեղ հայատացությունը պիկին է հասել։ Ըստ Հայաստանի Հանրապետության առաջին միբլարի Սալավերդյանի, Արցախը երբեք չի եղել, չէ և չի լինելու անկախ Ադրբեջանի կազմում։ Հայաստանի օրվա իշխանությունը, որ խաղալիք է գերդերությունների ձեռքում, ամեն գնով ցանկանում են Արցախը բռնակցել նավթահոտից և նավթափողից խելագարված սուլթանիզմին։ Չկա և որևէ միջազգային փաստաթուղթ, որտեղ նշվում են սովետական սահմանները, ավելին Ալմաթայի այդ հռչակագիրը, որը անընդհատ բերվում է որպես ապացույց, որ Հայաստանը ճանաչել է Ադրբեջանը սովետական սահմաններով, դա ստերից սուտ է։ Այդ անգրագիտությունը պատմեք ձեր անգրագետ խաղին։ Ֆրանսիայի դեսպանատանը պահանջները գրավոր փոխանցելուց հետո հավաքի մասնակիցները Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ դեսպանատուն շարժվեցին։ Բացեք կյանքի ճանապարհը, բացեք կյանքի ճանապարհը։ Բոլորով ծնկել եք թուրք-ադրբեջանական տանդեմի առաջ, դուք երտերություն չեք այդ քաղաքական գերխաղեր լարող երկիր։ Այստեղ նոր ոչինչ չեն քասելու, արդեն 7 ամիս է հայկական երկրորդ հանրապետությունում 120 000 հայ շրջափակման մեջ է, պայքարում է, որ Արցախը չհայաթափվի, մնա հայկական։ Տոտալ մեկուսացված Արցախի հումանիտար ճգնաժամի ֆոնին ԱՄՆ-ն ստանձնել է դիտորդի դեր, ասում է Թակուի Թովմասյանը։ Որ Ադրբեջանի իշխանությունը և Ալիևի հանցախումբը իրականացնում է սպանդ Արցախի ժողովրդի և հայ ժողովրդի նկատմամբ, դա իրականացվում է հենց նաև ձեր ու աշխարհի մյուս երտերությունների լռության ու անտարբերության քողի ներքո։ Քարինտակում է ծնվել Անուշ Խաչիկյանը, Այրան կիրճ անվանումը ստացած բնակավայրով շատ արյուն է հոսել հայ արյուն, թուրքը Քարինտակ, Շուշի ու էլի շատ հայաբնակ տարածներ չէր մտնի, եթե դավադրություն չլիներ, ասում է Անուշը։ Հիմա 56 տարեկան եմ, բայց ես մի թուրք չեմ տեսել մեր Քարինտակ գյուղում, դա երբեք չի եղել ադրբեջանական, բայց թա այս ինչ խաղեր են խաղում, այս ովը հանձնել մեր հայրենիքը, ես հիմա ստեղ անտուն, անտեր։ Տիկին Անուշն ամուսնացել ու Քարինտակից Շուշի է տեղափոխվել, հիմա ամենասոր գլուխը բարձին դնելու Շուշվաղ ազան չեցոց եկեղեցին է տեսնում, որի գմբեթը երևում էր իր պատշգամբից, հույսը չի կորցնում Տիկին Անուշը, էլի Շուշի կգնա մոմ կվարի ղազան չեցոցում, կխնամի իր փոքրիկ ու միշտ ծաղկառատ հողակտորը։ Թեկուզ ոտնամոմիկ կգնա, որ հետև ես շատ եմ սիրել իմ հայրենիքը։ Արմեն Հովակիմյան, Աշոտ Ադումյան, լրաբեր։